Գիտեք, հին նոր տարուց հետո, այսինքն ամսի 13-ի, հունվարի 13-ից հետո գույքն ամբողջությամբ հավաքում ենք արդեն։ Այսինքն, եթե դեկտեմբերի վերջին մի շաբաթը թողնենք այդ զարդարանքները լուսավորությունը միացնելու, ստացվում է ընդամենը մի 20 օր տոնական տրամադրություն է, այսպես ասած, լինում։ Եթե նախորդ տարիներին ամանորյա զարդարանքի նախապատրաստական աշխատանքները սկսվում էին դեկտեմբերի 10-ից, իսկ քաղաքի գլխավոր տոնածառը վառվում էր դեկտեմբերի 20-ից հետո, այս տարի արդեն իսկ մարզկենտրոնի տոնածառի վառման պաշտոնական երեկոն կլինի դեկտեմբերի 19-ին։ Որոշել ենք մի քիչ ավելի շուտ սկսել, որպեսզի նաև այդ նախատոնական տրամադրությունը ապահովենք, ամեն դեպքում այս զարդարանքի մեծ մասը նաև մեր երեխաներին ուրախացնելու համար է եւ այո, որոշակի մթնոլորտ ստեղծելու։ Լոռու մարզի Վանաձոր քաղաքի ամանորյա զարդարանքն այս տարի կարժենա 20 միլիոն 472 հազար դրամ։ Աստղիկ Ավետիքյանի խոսքով աննախադեպ գեղեցիկ է լինելու տոնական Վանաձորը, տոնական տեսքով հանդես կգան քաղաքի մի շարք փողոցներ։ Վանաձոր խոշորացված համայնքի կազմում գտնվող գյուղական բնակավայրեր։ Վանաձորը երրորդն է, բայց բոլորը չգիտես ինչի պատկերացնում են, որ ընդամենը մի փողոց է զարդարում։ Եթե այլ քաղաքների պարագայում ամբողջ քաղաքի համար է մի փողոցն է էական եւ տեսանելի, մեր Վանաձորը բավական մեծ է։ Մենք կարող ենք շրջել 14 գրեթե, եթե չեմ սխալվում թիվը, 14 փողոց ներառված է։ Ես կարող եմ հենց այս պահին թվարկել ամբողջ Դեմիրճան փողոցը, Տիգրան Մեծ, Գրիգոր Լուսավորիչ, Միասնիկյան, Բաթումի, Տերյան, Բանյո, Գարեգին Նժդե, էստակադաները, քաղաք մտնող երկու էստակադաները, այսինքն Դեմիրճան եւ Հին եկեղեցու մոտի էստակադաները, Հալաբյան կամուրջը, քաղաքի մուտքը Դիլիջանի կողմից, այսինքն Եվանյան խճուղին, Զորավար Անդրանիկը, Վարդանանց փողոցը, Տիգրան Մեծի փողոցը, այսինքն բավական շատ են փողոցները եւ լուսավորությունը բավական շքեղ է ստացվել, երբեմն հնարավոր չի լինում վերականգնել կամ ամեն դեպքում վերականգնելուց էլ զգում ես, որ պիտի մի քիչ ինչ-որ դետալներ փոխվեն եւ այլն, իսկ դրանք բոլորը ծախսի հետ են կապված եւ դա հաշվի չառնել հնարավոր չի։ Այնուամենայնիվ ուզում եմ նշել, որ աննախադեպ շատ եւ գեղեցիկ զարդարանք է լինելու Վանաձորի համար։ Քաղաքը զարդարվում է հին դեկորներով եւ լուծումներով։ Վանաձորցիների շրջանում քննարկվող այս տպավորության մասին Աստղիկ Ավետիքյանը պարզաբանում է։ Տեսեք, կրկնվող դեկորներ հնարավոր է լինեն, բայց լույսերի մեծ մասը փոխարինվում է։ Այսինքն, եթե մետաղական կոնստրուկցիաները կարող են օգտագործվել, ձմռանը մանավանդ եթե տեղումներ էլ եղել են, այդ լույսերը նաեւ հավաքելու ընթացքում, ինչքան էլ որ զգուշ եւ խնամքով հավաքվեն, նայենք երկար պահպանելուց հետո այդ լույսերը վնասվում են եւ հենց լույսերի մեծ մասը նոր է ձեռք բերվում։ Այս տարվա կոնստրուկցիաների ծանրությունը եւ քաշը հաշվի առնելով այն մետաղները, որոնց վրա դա հավաքվում է եւ այն լարերը, որի վրա կախվում են եւ այսինքն նախահաշիվը եթե բացեք, դա հրապարակային է, շատ մանրամասն գրված է եւ կտեսնեք, որ անցած տարվա 19 միլիոնով շահածի գրեթե կեսից ավելին չասեմ, բայց կես չափով դեկորացիաներ ավելացրել ենք այս տարի այդ գրեթե նույն գումարի սահմաններում։ Իհարկե հին գույքը օգտագործվում է եւ ասացի ավելի շատ ծավալներ են, ավելի շատ թաղամասեր փողոցներ են ներառում, բայց պետք է հաշվի առնել, որ այդ գույքը այո կա մեր մոտ, դրանք դրսվում կախվող գույքեր են եւ ամեն դեպքում վնասվում են։ Հաշվի ենք առնում նաեւ դրանց նորոգումը։ Նորն ենք ձեռք բերում, որպեսզի թարմ եւ գեղեցիկ տեսք ունենա, լույսերը արդեն ասացի, այսինքն ամեն դետալը հաշվարկված է, բոլոր պրոցեսները շատ բաց են արվում, կարող եք ցանկացած պրոցեսին, ցանկացած գնմանը հենց սա այն դեպքն է, երբ ոչ թե ինչ-որ մեծ միջոցառումների կամ չգիտեմ ինչ-որ ոչ շոշափելի տեսանելի բաների վրա է գումարը ծախսում, այլ հենց իրեղեն ապացույցները կան, այսպես ասած, որ գույքը կա, այսքան գույքը, որ հաշվարկեք, գուցե նաև զարմանաք, թե ոնց ենք այսքան շատ բան կարողացել այդ ամենի մեջ տեղավորել։ Իդեպ ուզում եմ նշել նաև, որ այդպես sense մամուլում 20 միլիոնը շատ շոշափելի է թվացել, բայց ուզում եմ ասել, որ հանրապետության երրորդ քաղաքն է եւ բավական մեծ քաղաք է։ Իդեպ գնումների պետական համակարգի տեղեկատվության համաձայն ամանորի եւ Սուրբ Ծննդյան միջոցառումների կազմակերպման համար Վանաձորի համայնքապետանի աշխատակազմն էլեկտրոնային աճուրդ է հայտարարել, որի արդյունքում ընտրվել է Նավասարդյան Դավիթ Նորայրի անհատ ձեռնարկատերը, որը պարտավորվել է գնել LED լույսեր, պատրաստել նոր մետաղական դեկորներ, վերանորոգել համայնքի ունեցած հին դեկորները, տեղադրել դեկորներ քաղաքի բոլոր հիմնական փողոցներում ու
ձևավորել գլխավոր տոնածառը, կամուրջներն ու հրապարակները։ Գնման պայմանագրում նշվում է նաև լույսերի վառման արարողության ժամանակ կազմակերպել տոնական հրավառություն 5 րոպեից ոչ պակաս տևողությամբ, հրավիրել ձմեռպապ, ձյունանուշ ու թվով 5 հեքիաթի հերոս, ապահովել DJ-ի ներկայություն ու լուսային էֆեկտներ, նաև տեսանկարահանում։ Ասղիկ Ավետիքյանն էլ նշում է, որ համայնքապետարանը ջանում է տոնական տրամադրություն ստեղծել նաև համայնքի նախադպրոցական ուսումնական հաստատություններում ամանորյա ակնկալների տեսքով։ Ծախսերի շրջանակում այս մրցույթի մեջ նախատեսված է եղել մանուկների համար տոնական տոպրակները, որոնք 3000 հատ են թվով եւ մեր մանկապարտեզների երեխաներին, արցախցի երեխաներին, տարբեր կազմակերպությունների երեխաներին ուղարկվում են որպես ամանորյա նվերներ։ Անետ Կարպետյան, Հայկ Վարդանյան, Թղթապանը։